Արևմուտքի և մասնավորապես Եվրախորհրդի կողմից Հայաստանին ուղղվող օգնության մասին պատմող, ինչպես նաև մանրամասնող ռեպորտաժը, թե ինչ է դա իրենից ենթադրում, արդեն պատրաստ էր, երբ վարչապետ Նիկոլ Փաշինյանն ազգային ժողովի իր ելույթում արեց մի շարք շրջադարձային հայտարարություններ, որոնք ամբողջովին և հիմնահատակ փոխում են իրադրությունը։ Ցավոք ստացվեց այնպես, որ լուրն այն մասին, որ Եվրախորհուրդը 2.8 միլիոն եվրո կհատկացնի Հայաստանում փախստականների խնդիրների լուծմանը, վերջին իրադարձությունների ֆոնին կարծես մատնվում է անուշադրության։ Այնքան որքան հնարավոր է անուշադրության մատնվեն նաև այն, որ բոլորովին վերջերս Ալեն Սիմոնյանն ընդունել էր Եվրախորհրդի գլխավոր քարտուղարին և վերահաստատել էր տարածաշրջանում խաղաղություն հաստատելու անհրաժեշտությունը։ Աննկատ է մնում նաև այն, որ Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարի արդեն Արադ Միրզոյանի հետ հանդիպման ժամանակ քննարկվել էր Հայաստանի և Եվրոպայի խորհրդի միջև գործընկերության, ինչպես նաև տարածաշրջանային կայունության հարցերը։ Հենց վարչապետի հետ հանդիպման ժամանակ անդրադարձ էր կատարվել Հայաստանի և Եվրախորհրդի միջև 2023-2026 թվականների գործողությունների ծրագրի կատարման ընթացքին ու Հայաստանում ժողովրդավարական բարեփոխումների օրակարգի կյանքի կոչմանը միտված քայլերին։ Ցավոք աննկատ է մնում նաև Եվրամիության խորհրդի քաղաքական և անվտանգային հարցերով հանձնաժողովի անդամների այցը, որի շրջանակներում մասնավորապես կարևորվել էր Հայաստան-Եվրամիություն բազմաշերտ համագործակցության խորացումը, Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի շարունակական իրականացումը, Հայաստան-Եվրոպական միություն համագործակցության հետևողական զարգացումը և այդ համատեքստում ապրիլի 5-ին Բրյուսելում Հայաստան Եվրամիություն Ամերիկայի Միացյալ Նահանգներ բարձր մակարդակի համատեղ հանդիպման նշանակությունը։ Ինչու է հնարավոր, որ այս ամենը մնա աննկատ, որովհետև Բրյուսելի հանդիպումն այն մասին չէր, որ Եվրամիությունն ու Ամերիկայի Միացյալ Նահանգները գալու են ու լուծեն մեր խնդիրները։ Այստեղ կա մի հանգամանք, կամ հանդիպման վերջին պահին դրա մասին պայմանավորվածությունը դուրս է մնացել քննարկումներից, կամ առայժմ չեն բացվում որոշ փակագծեր, ինչն ավելի հավանական է։ Բայց մինչ այդ նշենք, որ կա բավական ճշմարիտ կարծիք, որ ամեն ինչ լավ կլինի, եթե Հայաստանը դադարի փրկիչ փնտրելու հոգեբանությունը, դադարի իր անվտանգությունը ուրիշի հույսով կառուցելը, դադարի պետականություն պաշտպանելը այն հույսով, որ դա իր փոխարեն անելու են ուրիշները։ Պարզասած, պետք է ամրացնել այն գիտակցումը, որ մեր խնդիրները մենք պետք է լուծենք, որովհետև միջազգային հանրության կամ դե յուրե դաշնակիցների նկատմամբ չափազանցված հույսերը մեզ շարունակաբար բերում են աղետալի հետևանքների։ Եվ դա հաշվի առնելով, ինչպես նաև Հայաստանի և Ռուսաստանի դիվանագիտական հարաբերությունների վատթրացման զուգընթաց, Telegram-յան ռուսական ալիքները շարունակում են հակահայկական քարոզչություն իրականացնել։ Բազմահազարանոց լսարան ունեցող այդ ալիքները թիրախավորում են ոչ միայն Հայաստանի իշխանություններին, այլև Հայաստանն առհասարակ, ժողովրդի հետ միասին, իրենց ուղերձներում ներառելով ատելության խոսք և սպառնալիքներ, զուտ սին հույսեր գեներացնելու և հիասթափություն առաջացնելու նպատակով։ Բայց ամեն դեպքում ինչ էլ որ լինի, որքան էլ որ որոշ մանրամասներ չհրապարակվեն և չհանրայնացվեն, եկեք ֆիքսենք, որ այո, Բրյուսելի հանդիպումը աննախադեպ էր թե ձևաչափով, թե նշանակությամբ։ Մնում է հուսալ, որ ձեռք բերված պայմանավորվածությունները կյանքի կկոչվեն շատ շուտով, իսկ դրանց արդյունքներին մենք ականատես կլինենք սեղմ ժամկետներում։ Պարզապես պետք է հասկանալ, գիտակցել և ընկալել, որ ոչ Ռուսաստանը, ոչ էլ Արևմուտքը մեր փոխարեն ոչինչ չեն անելու։ Պետք է գիտակցել, որ եթե Կրեմլը մեզ միշտ խանգարել, խանգարում և շարունակելու է խանգարել, ապա Արևմուտքը մեզ միշտ օգնել, օգնում և շարունակելու է օգնել։ Հենց այդ տրամաբանության մեջ է մտնում այն, որ Ֆրանսիայից Հայաստանն ժամանելու տարբեր ոլորտներում գործունեություն ծավալող մոտ 3 տասնյակ ընկերությունների ներկայացուցիչներ, որոնք հայ գործընկերների հետ կքննարկեն ներդրումային ծրագրերի իրականացման և առևտրատնտեսական կապերի ընդլայնման հնարավորությունները։ Եվ որպես հետգրություն, հետաքրքիր զարգացումներ են հարևան Ադրբեջանում, որպես օրինակ, այդ երկրի քարոզչական հեռուստաընկերության ուղիղ եթերում օնլայն կապ է հաստատվում ռուս պրոպագանդիստ Մաքսիմ Շևչենկո և Միացյալ Նահանգներից Յուրի Ռաշկինի հետ, և իհարկե մի տեղասիվեր լուծաբանի, որքան էլ որ տարօրինակ հնչի, ադրբեջանցիները մեղադրում են Հայաստանին ՆԱՏՕ-ական Ֆրանսիայի հետ սերտ համագործակցության համար, ու միաժամանակ մեղադրում ռուսներին, որ իրենց դաշնակից Հայաստանը ինտեգրվում է Արևմուտքի և ՆԱՏՕ-ի հետ, իսկ Ռուսաստանը մատամատին չի տալիս, և Շևչենկոն փոխարեն թելի ադրբեջանական թեզը հակադարձում է, որ ձեր երկիրը իր տասնյակ տարիներ համագործակցում է ՆԱՏՕ-ական Թուրքիայի հետ։ Մի խոսքով եփած հավը հրհրում էր հաղորդավար աղջնակը վախեցած հայացքն այս կողմային կողմեր թեքում, չիմանալով թե ինչ հակադարձել, իսկ վերջին հարվածը հասցնում է ամերիկացի հյուրը, ով փաստում է, որ ժողովրդավարական Հայաստանը ունի մեկ ճանապար, և այդ ճանապարը ժողովրդավարական Արևմուտքն է, և որ ցանկացած երկրի զարգացման միակ ճանապարը կրկին ժողովրդավարությունն է։ Այստեղ կարելի ասել, վարակույրը իջնում է, Խավիարասեր և ադրբեջանասեր Շևչենկոն անջատում է օնլայն կապը, տաղավարում նստածները սկսում են խոսել այն մասին, թե որքան են սիրում Ֆրանսիային, դե իսկ ամերիկացի հյուրը, գրեթե հրհրալով ադրբեջանա-ռուսական տապալված քարոզչական հաղորդման մասնակիցների վրա, ավարտում է հեռուստակապը. Այս փոքրիկ դրվագը մեջբերեցինք զուտ մեկ պատճառով. Ռուս-ադրբեջանական տանդեմը Հայաստանի պարագայում բարացիորեն քաղաքական պարտություն է կրել, և այդ պարտության հիմնակարը դրվել է Հայաստանի կողմից ապրիլի 5-ին Բրյուսելում, Հայաստան-Ամերիկայի Միացյալ Նահանգներ Եվրամիություն գագաթնաժողովի արդյունքներով։ Անդրանիկ Ավետիսյան, Գագիկ Մկրտչյան, Իրական Լուրեր,